Մի թուրքը մեզ ստիպում է, որ մենք այս գիծը գցենք, ինքն էլ առանց ստուգման, առանց բանի գա, գնա Նախիջևան։ Դա մեզ դեռ չի տա, որ մենք կորցնենք Սյունիքը, հիմնովին կորցնենք, որովհետև թուրքի նպատակն է, թուրքը գնում է Պարսկաստանի այն ճանապարհով գնում գալիս է։ Թող էլի գնա։ Իրանց Սյունիքն է պետք գրավելու։ Եթե այդ ճանապարհը այդ իրանց ուզած ձևով մենք իրանց տանք, հայերը ստեղից գնալու են, թուրքերը ստեղ լցվելու են, ստեղ արդեն Սյունիքի հարցը փակվում է։ Որտեղ Սյունիքը փակվում է, ոնց որ Ղարաբաղի ժամանակ ասում են, շուրջ են կորցնելուց հետո կորցնենք Ղարաբաղը, Ղարաբաղը կորցնենք, կորցնենք Հայաստանը, ինչ որ ասել է Մոնթեն, դա արդեն կատարվեց, Աստված չանի հաջորդը լինի Սյունիքը։ Սյունիքում հետո Մեղրին։ Մեղրին հետո Հայաստանը։